Դեկտեմբերի 20-ից հունվարի 13-ը Երևանի Հանրապետության հրապարակը ամանորյա լուսավառ էր։ Ամբողջ մայրաքաղաքն էր տոնական լուսավոր, Հանրապետության գլխավոր հրապարակը աշխույժ մարդաշատ։ Հին ու նոր տոմարների 13-օրյա տարբերությունը քրիստոնյա աշխարհում մոտ կես հազարամյակ է չի մոռացվում ու մեկ դար է, ինչ նոր տարվա երկու մուտք է դարձել։ Նոր տարվա երկրորդ նոր տարին Հանրապետության հրապարակ էր բերել հազարավոր երևանցիների ու մայրաքաղաքի հյուրերի։ Երևանի քաղաքապետարանը հոգացել էր, որ տրամադրությունը հրապարակում լինի հրավառության պես բարձր ու լուսավոր։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Գեղեցիկ է այս տարի կազմակերպված, քաղաքապետարանը շատ լավ էր կազմակերպել, ասված է, որ եկող տարի ավելի հետաքրքիր, սրանից ավելի ճոխ լինի։ Ես պարսիկ եմ, հայ չեմ, բայց շատ սիրում եմ նոր տարի գիշերները, եւ շատ լավ էր, ուրախ մեսի։ Շատ գոհենք, շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար, շատ լավ էր, շատ լավ ուրախացել ենք, հիմա էլ շատ լավ ուրախանում ենք, երկում ենք, պարում ենք։ Շատ գեղեցիկ, մատենադարանի վրայի հետ ձևավորումը, լույսերի առկայությունը շատ գեղեցիկ էր։ Այս տարի այո, շատ գեղեցիկ էր, լուսավորությունն էլ շատ լավ էր, համերգներն էլ ընտիր էին, մենք շատ գոհ ենք, ուրախ գնում ենք տներով արդ, շատ լավ էր, շնորհակալություններ քաղաքապետին։ Երևանի քաղաքապետարանի կազմակերպած տարեմուտի բոլոր միջոցառումներն ու հատկապես տոնական օրերը, դեկտեմբերի 31-ի գիշերը, Սուրբ Ծնունդն ու հունվարի 13-ը, Հանրապետության հրապարակում հայտնի երգիչ-երգչուհիների մասնակցությամբ համերգային մեծ ծրագրով են անցկացվել։ Նոր տարվա տոնական մուտքը հունվարի 13-ին էլ ավարտվել է համերգային մեծ ծրագրով ու հրավառությամբ։